Ես անդրադառնամ մի հայտարարության եւս, որը որ բավականին այսպես բուռն քննարկվեց, խոսքը Սամվել Կարապետյանի որդու արած հայտարարության մասին է։ Ասվեց կոնտեքստից կտրված էր, եղավ պարզաբանում, բայց այդտեղ նշվում էր, չէ, կներեք, ուժեղ Հայաստանում չի լինելու անբավարարված կին։ Խնդրում ձեր մեկնաբանությունը։ Շատ կարևոր է, սա բոլորիս համար լավ քննություն է, որպեսզի մենք հասկանանք, թե ինչպես ենք մենք մեր վրիպումներին պատասխանում։ Ես կարծում եմ, որպես ոչ թե քաղաքական պրոցեսներին մասնակից անձ, այլ որպես մեր հասարակության մասնակից, ես կարծում եմ, որ կոնտեքստից անգամ կտրված այդ արտահայտությունը մենք պետք է թույլ չտայինք լիներ, քանի որ դա կարող էր ինտերպրետացնել որպես վիրավորանք մեր հայրենակիցների հասցեին, որը մենք չենք կարող մեզ թույլ տալ ոչ մի դեպքում, որպես հասարակական Հայաստանի հասարակական անձնավորություն, ոչ մի քաղաքական, չեմ ուզում աստարտալ այս ամեն ինչին, այդ իսկ պատճառով մենք պետք է ուշադիր լինենք նաև այս ուղղությամբ եւ թույլ չտանք, որպեսզի անգամ մանիպուլյացիաներով հնարավոր լինի մեր խոսքից կտրել եւ ներկայացնել որպես վիրավորանք։ Դա շատ ցավալի բան էր, բայց կուզենայի ավելացնել, որ մեր վրիպումները չի ազդում մարդկանց կյանքի վրա։ Մեր վրիպումները չի բերել մահեր մարդկանց։ Մեր վրիպումները չի բերել աղքատություն մարդկանց։ Մեր քայլերը բերում է մարդկանց աշխատատեղեր, մեր քայլերը բերում է բարեկեցություն մեր հայրենիքին։ Իհարկե վրիպումներ կլինեն եւ սա քննություն է, թե մենք ինչպես կարձագանքենք եւ ինչ հետեւություններ կանենք։ Այս իշխանության տարբերությունը այն է, որ վրիպումներից հետո նրանք ավելի են խորացնում իրենց այդ ճանապարհը եւ դրանից մենք պետք է սովորենք եւ նույնը չանենք։ Շնորհակալություն։